մի թեմայի մասին նայենք, որին վերնագրել եմ. Մի լվա ուր կանդ, մի լվա ուր կանդ. Ուրեմն մինչև թեմային անցնել է, ուզում եմ կարդան Ղուկաս ավետարան 5-րդ գլուխ. Եվ եղավ, երբ որ ժողովուրդը նրա վրա կիտվում էր Աստծո խոսքը լսելու, ինքը Գենեսարեթի ծովակի մոտ կանգնած էր. Եվ երկու նավ տեսավ ծովակի մոտ կանգնած, ձկնորսներն էլ նրանցից դուրս էին եկել և ուրկանները լվանում էին։ Ուրեմն, ինչն էր պատճառը, ինչի համար էին լվանում ուրկանները։ Ուրեմն, մինչև անցնելը թեմային մեր կյանքի մեջ, սիրելիներ, հաճախ ա եղել, որ մենք արդեն փորձել ենք հանձնվել ինչ որ իրավիճակների մեջ, ինչ որ բաներ ենք ուզել չկա, ինչ որ բաներ չենք ուզել, չի գնացել մեր կյանքից և ամեն բան։ Եվ մենք հաճախ ենք արդեն փորձել հանձնվելու։ Եվ ստեղ իդս բարը նայելով, այս վկայությունները շատ տեղ եմ տվել, ճիշտ ասած, որովհետև իրող տերը խոսաց ինձ հետ։ Եվ պահեր ա եղել, գուցե և դժվար ա եղել ուրկանը չլվանալու, բայց երբ որ տիրոջից շնորհ ա եկել գալիս, և հասկանում ենք, որ պետ չէ ուրկանները լվանալու։ Նրանք լվանում էին ուրկանները, որովհետև ինչ, հանձնվել էին այն մտքին, որ ձուկ չկա, հանձնվել էին այն մտքին, որ բոլոր գիշերը աշխատել ենք, կամ ես ինչքան ժամանակ գալիս ենք Աստուտուն, կամ ես ինչ բաներ աղոթում ենք, և չկա, վերջ, ժամանակն ա հանձնվել, ուրկանները լվանալ և գնալ տները։ Եվ հենց աշակերտները այդ մտքի վրա էին, ուրկան լվանալ նշանակում ա չի ստացվում, և պետք ա վերջացնենք, այսօր երևի թե մեր օրը չի, երևի այսօր եթե հայ էլ լինեինք, ասեն տենասով առաջ, որ հարևանը դուս եկավ իմ առջև, երևի այսօր քրիստոնյաններ են այդ ձևի մտածում, չգիտեմ ամեն ինչ, բայց որ մտածում էին, որ վերջ, այլևս չի ստացվում, պետք է գնանք տուն, և իդ վիճակի մեջ էին իրանք, ես չգիտեմ ինչքան էին սան երևի բոլոր կյանքի մեջ առաջի դեպքներ, թե ինչքան փաստը մնում ա փաստ, որ իրանք հանձնվել էին։ Երբ որ Հիսուսը մոտեցավ նավակի մեջ, և ինչ ասավ, առաջի խոսքն էր, որ ասավ, և գրված ասում ա, և նա մտավ այդ նավերի մեկի մեջ, որ Սիմոնինն էր, և խնդրեց նրա նավը ցամաքից մի քիչ ներս տանել, նստեց և նավիցը սովորեցնում էր ժողովուրդներին։ Ստեղ մի կարևոր բար կա սիրելի Աստծո ժողովուրդ, որպեսզի մենք մեր ուրկանները չլվանանք, մի կարևոր բար կա աստեղ գրված, գուցե և հասարակ բար ա, բայց ամեն իմաստը սրա մեջ ա, մեր կյանքի և ձկնորսների և ամեն մարդկանց։ Երևի թե ինչ որ մարդիկ գործեր են բռնում, չի ստացվում, ինչ որ բաներ են անում, չի ստացվում, պարտքեր են ուզում փագեն, չի ստացվում, ծրագիրներ են որոշում, չի ստացվում, ստեղ մի կարևոր բար կա գրված սիրելի Աստծո ժողովուրդ, եթե մենք թույլ տանք այդ բարը առաջնային լինի մեր կյանքի մեջ, մենք համոզված ենք մեր ուրկանները չենք լվանալու։ Ուրեմն գրված ա, ասում ա, մի քիչ ներս նստեց և նավից սովորեցնում էր ժողովուրդներին։ Եվ չորրորդ խոսքը գրված ասում ա, երբ որ խոսելուց դադարեց, Սիմոնին ասեց, նավը դեպի խորը տար, և ձեր ուրկանները գցեք որսի։ Երբ խոսելուց դադարեց, Հիսուսը ուզում ա առաջնային իր առաքելությունը մեր նավակների մեջ գործի, և երբ որ վերջացնի այն գործը, հայտնություն տա այսօր մեզ ասելու ուր գնալ,
Հայտնություն տա մեզ ասել ուր կան աշկցի թե ձավ, հայտնություն տա մեզ ասելու պատճառը որն է, որ այսօր նայելով ժամանակներին ըստ Սուրբ գրքի վարդապետներ պիտի լինենք, բայց կաթին ենք փափագում այսօր, նայելով ժամանակներին, որ մենք այսօր պետք է լեցուն լինեինք հավատքով, բայց այսօր կաղում ենք, պատճառը նա է, որ մենք թույլ չենք տալիս Տերը իր առաքելությունը մեր նավակի մեջ կատարի։ Միևնույն է, ինչ էլ ուզում ենք, մինչև նա իր առաքելությունը չավարտի, մեր նյութականը, մեր հաջողությունը չի լինելու, որովհետև ասում է, երբ դադարեց իր առաքելությունը, նա ասավ, այս ինչ բանն արա, բայց մենք ուզում ենք առաջնային լինի աշխարհը, ֆիզիկականը, նյութը, ամեն ինչը։ Տեր Հիսուսը չի եկել այսօր ինձ նյութով ապավորել առաջնայինը, եկել այն փրկության հարցը լուծելու։ Եթե ոչ նա երկինքը լի ու լի կուղարկեր հացել ամեն ինչել, առաջինը եկել է կորածը գտնի, փնտրի և ապրեսնի, բայց մենք Հիսուսին ուզում ենք օգտագործել Աստծուն որպես ինչ-որ բաներ անող, չհասկանալը, որ Աստված արդեն արել է մեզ համար, միակ փրկությունը մեզ մնում է դեպի գնալ սրբությունից սրբություն։ Եվ ասում է, երբ խոսելուց դադարեց, արդեն հոգարավ նրանց ձկների մասին։ Երբ խոսելուց դադարեց, Սիմոնին ասեց, նավը դեպի խորը տար։ Այսինքն, եթե սիրելներ, մենք հայտություն չունենանք այս աշխարհի մեջ, եթե մենք աղոթքի կյանք չունենանք, մենք ինքնուրույն ոչինչ չենք կարողանել։ Եթե մարդ ինքնուրույն անամ առանց Աստծու անը, իսկ մենք այս աշխարհի մեջ առանց Աստծու ոչինչ չենք կարողանալ։ Դրա համար առաջինը, մեզ պետք է աղոթքի կյանք և հայտնություն, որ այսօր ինչ պետք է անեմ։ Երբ որ նայեմ, միգուցե եւ ես չեմ ուզում ոչ մեկի, յուրաքանչյուրս նայենք ինքներս մեզ, շատ քրիստոնյաներ ուղղակի աղոթքի կյանք հասկանում են գիշեր աղոթեն ու քնեն։ Գիշերվա աղոթողները մահից են վախեն, առավոտվա աղոթողները, օրվա մեջ աղոթողները մեղքից են վախեն։ Եթե մենք միայն բերել են գիշերը մի քանի բան եք մրմնջում ու քնեմ, դու ուղղակի մահվանից ես վախեն, ոչ թե մեղքից, ոչ թե ինքնուրույն անձնական կյանքից, ոչ թե հպարտ ամբարտավան կյանքից, որովհետև այդ մարդիկ առավոտն են տրվում Աստծուն, այդ մարդիկ գիշեր ամեն օր են անցկացնում Աստծու հետ, որովհետև մեղքից վախում են, որովհետև աշխարից վախում են, ոչ թե վախել ասածը նա ուղղակի չեն ուզում Աստծու առջև ընկնեն, չեն ուզում ինքնուրույն կյանք ունենան, և նրանք օր ու գիշեր աղաղակում են, թող Տերը փառավորվի։ Այսօր սիրելի Աստծո ժողովուրդ, եկեք չհանձնվենք, չլվանք ոչ մի ուր կանգ, մեր մոտ ամեն ինչ կհաջողվի։ Ըստ խոսքի գրված ասում, ամեն ինչ կարող եմ ինձ զորացնող Տիրով, որովհետև Տերն է մեզ զորացնողը, ուղղակի մնում է մեզ միայն մեր նավակները տանք Տիրոջը, որպեսզի Տերը ինչի համար սկսել է ավարտին հասցնի։ Մեր կյանքի մեջ շատ բաներ կա, որ ավելնորդ է, մեր կյանքերի մեջ շատ բաներ կա, որ չկա, որ պետք է լինի, և թող պատճառ լինի, որ այսօր նայենք Տիրոջը և մեր նավակները տանք Տիրոջը, ոչ թե Տերը խնդրի մեզ, այլ մենք խնդրենք, աղաչենք, ասենք, Տեր, ես իմ նավակը տալիս եմ քեզ, իմ կյանքի ընթացքը դու առաջնորդի, մնացածը համոզված եմ դու կհոգաս։ Ուրեմն նայեմ եմ Մարկոս ավետարանի մեջ գրված է մի անձնավորության մասին, Մարկոս 9-րդ գլուխ 21-23 խոսքերից, ուրեմն երբ որ Հիսուս անցնում էր, ես ուղղակի կարճ ասեմ, կարդամ 27-րդ խոսք, քանի ժամանակ է, որ այդ եղավ դրան, նա էլ ասեց երեխայությունից, և շատ անգամ էլ կրակի մեջ գցեց և ջրի մեջ, որ դրան կորցնես, սակայն եթե մի բան կարող ես օգնիր, օգնիր մեզ գթալով մեզ վրա։ Հիսուսը նրան ասեց, եթե կարող ես հավատալ, ամեն բան կարելի է հավատացողին։
Եվ շուտով տղայի հայրը աղակեց և արտասուքով ասեց. Հավատում եմ Տեր, իմ անհավատությանը օգնիր. Ուրեմն մի հետաքրքիր բան էր կատարվում ստեղ. Այս անձնավությունը եւ բերել էր իր որդուն տիրոջ մոտ եւ չէր կարամ հավատալ, որ Տերը կբժշկի. Բայց Երանի Իրան, որ ինքը անկեղծացավ, ասավ Տեր, ես անհավատ եմ, օգնի իմ անհավատության մեջ. Այսօր սիրելիներ, շատ բաներ ենք բերեմ տիրոջը, բերեմ ենք, բայց մեր անհավատությունը խեղդում է մեզ. Այստեղ ոչ թե պետք է մենք միանգամից մեր ուրկանները լվանանք, եւ պետք է մենք կարգավորենք մեր հավատքի հարցը, հավատքի հարցը. Այսօր առանց հավատքի կյանքի, խոսքը չի գնամ հավատալու Աստծո գոյության մասին, բոլորս հավատանք, խոսքը գնամ հավատքի կյանքով ապրելու մասին. Եթե այսօր մենք կաղում ենք, ես համարձակում եմ ասեմ, որ հոգ չի, հոգ չի նրա համար, որովհետև ժամանակ կա այսօր աղակելու ասելու Տեր, իմ նավակի մեջ, իմ հավատքը կաղում է, ապահովի, զորացրա, որովհետև ես տկարեմ, օգնիր ինձ իմ անհավատության մեջ վերականգնի ինձ, որ պիտի շուտ շտապեմ իմ ուրկանը լվանալու, ելք այսօր բժշկվելու սիրելի Աստծո ժողովուրդ, ոչ թե մենք ուրկանը լվանալ, ուրկանը լվանալը հեշտ է, լվանանք ասենք, դե չի ստացվում, ինձանից հոգևոր դուրս չի գա, քեզանից ոչ միայն հոգևոր դուրս կգա, գիգանտ կլնես դու, հավատա, որովհետև դա Տերն ասել, դա Տերն ասել, որպեսզի ոչ մեկը չհանձնվենք, ասենք, մինչև հիմա գալիս են, ոչ մի բան չի փոխվել, ամեն ինչ կփոխվի քո կյանքի մեջ, միայն նավակը դուր տիրոջը, միայն թող աստվածապաշտությունը քեզ համար միջոց չլինի, այլ կյանք, բժշկություն, ապաշխարություն և սրբություն, և Տեր ամեն ինչը հոգալու է։ Եվ ուզում եմ կարդամ սիրելիներ Հեսուի 6-րդ գլխից, ուրեմն կարդամ 6-րդ գլխի առաջի խոսքից, և Երիքովը Իսրայելի որդկանց առաջին ամուր կերպով փակված էր, դուրս եկող և մտնող չկար, ու հետո կշարնակենք, ուղղակի մեզ պետք է իրոք հայտնությունն իմանանք, սիրելիներ, իմանանք հայտնությունը, ինչպես ինքը Հիսուս աշակերտներին տվեց հայտնություն ուրկանը ուր գցի կամ առաջտար, հայտնություն ունենանք, որ այսօր այդ պարիսպները ով ապագել մեզ համար, որովհետև շատ անգամ փորձում ենք Աստծո փակած պարիսպները բացել, որ Աստծո կամքը չի դա, եթե դու տեսնում ես, որ քո առջև փակված աթշնամու կողմից, դու կարող ես հաղթահարել, եթե պարիսպներ կան, որ այսօր մարմնավոր կյանքն է խեղդել քեզ և փակել է քո առջև, դու կարող ես, եթե քո անձն ու հպարտությունն է փակել, դու կարող ես, որովհետև Տեր այդ իշխանությունը տվել է մեզ, որովհետև Հիսուսը հայտնության գրքի մեջ ասպային փակած դռները ոչ ոք չի կարա բացի, մեզ պետք է հայտնություն այն, որ դու ուզում ես, մենք ուզում ենք, դա արդյոք տիրոջից է փակ, թե չէ, դրա համար առաջի հերթին եկեք մեր նավակը տանք տիրոջը, և Տերը հայտնություն ատալու մեզ, երբ որ Պողոս առաքյալը աղակեց այն պարիսպի համար, որովհետև իրան պարիսպ էր տրվել, որ խայթոց էր տրվել իրան, և Տերը պատասխանեց, ասավ, դա ինձանից է, ես եմ թույլ տվել, բաներ կա, որ Աստված է թույլ տալիս, սիրելիներ, եկեք գետի հակառակ կողմը չլողանք, ուղղակի մեզ պետք է հայտնություն, որ իմանանք այդ պարիսպները տիրոջմեն է փակ, դա տիրոջ կամքն է բարի, թե այսօր աշխարհն է փակել, թե այսօր մեր մարմնավոր կյանքն է փակել, և ուզում եմ շարունակեմ 6-րդ գլխի մեջ 14-րդ խոսքից ասում է, և երկրորդ օրն էլ քաղաքի շուրջ Տերը իրան ասել, այսինքն պարզ ասենք, որ միգուցե մարդիկ կան, որ չեն տեղյակ չեն, Երիքովի պարիսպները փակ էր, և Աստված ասել էր, որ պետք է ինչ անեն, շրպտտվեն այդ պարիսպների շուրջը, առաջի անգամ օրը 1 անգամ 6 օր, իսկ 7-րդ օրը պետք է պտտվեին, 7-րդ օրը պետք է պտտվեին իրանք, և ասմա երկրորդ օրն էլ քաղաքի շուրջը 1 անգամ պտույտ տվին, և ետ դարան բանակը,
վեց օր այսպես սարին եւ 7-րդ օրը կանող վերկացան աշալույսը ծակելիս եւ քաղաքի շուրջը 7 անգամ պտույտ տվին նույն կերպով միայն թե այն օրը 7 անգամ պտույտ տվին քաղաքի շուրջը 6 օր ինչի համար էր այդ 6 օրը ինչի մարտերը չհասավ հենց 7-րդ օրը մի օր 7 անգամ պտտվել այդ 6 օրը սիրելներ իրանց կարծատիպը ջարդելու համար էր այդ 6 օրը իրանք իրանց դեմ էին պատերազմ իրանց պարիսպների դեմ էին պատերազմ չհասկանալով որովհետև դա հասարակ հավատք էր պատկերացնում եք աստված ասի պտտվի ինչ որ մի բանի 4 կոմը այդ 6 օրը իրանց համար էր 6 օրը իրանք իրանց դեմ էին դուրս եկել Եվ ստեղ 7-րդ օրը ես ուզում եմ մեկ մեջ բերում եմ անեմ ստեղ գալիս է 6 օր մենք ապրում ենք աշխատում ենք չգիտեմ 7-րդ օրը գալիս ենք ստեղ աղակելու փարաբանելու բայց համարցակվեմ ասեմ եւ երբեմն պատասխան չկա նույնիսկ աղակին ըննամա բերեկական կերսանան ի՞նչն է պատճառը որովհետեւ 6 օրը մեզ համար ապրեցիք 6 օրը մեր կարծատիպի դեմ դուրս չեկանք 6 օր մենք հարմարվեցինք, որ ուրկանը դատարկա չկա։ Եվ այդ 6 օրը իրանց համար էր սիրելի Աստծո ժողովուրդ։ 6 օր տվել ամեզ Աստված, որ այդ 6 օրվա մեջ մենք 7-րդ օրը չլինենք հավատացյալ։ 6 օրը տրվել է, որպեսզի 6 օրը իմանանք, որ մենք Աստծո զավակներ ենք։ 6 օրը իմանանք, որ մենք պետք է պատերազմենք, պայքարենք։ 6 օրը մեր առջև հաճախակի են գալիս դժվարություններ։ Այդ 6 օրը ինձ համար է, 6 օրը մեր բոլորիս համար է։ Այդ 6 օր իրանք տանջվեցին, տարապեցին։ Գուցե եթե կային ինչ-որ դժվարություններ իրանց մտքից, որ ես ինչ անիմ եմ բանա, ո՞նց կարա 6 օր պտտվի։ Երբեմն Աստված մեզանից մեր ուղեղից վեր մեր կամքից վեր այնպիսի բաներ ագրված որ մեր մարդկային ուղեղով չենք հասկանամ ասենք գա ո՞նց կարող ալինի ամեն ինչ կարող ալինի այդ 6 օրը մեզ համար եկեք այդ 6 օրը մենք դատարկ չանց կասնենք սերիալների արջև 6 օրը դատարկ չանց կասնենք ունայնություններով եկեք այդ 6 օրը մեր կարծատիպի դեմ այս պարիսպների դեմ պայքարենք պատերազմենք եւ մենք կարող ենք ավելին որովհետեւ Տերը դա ասել է Ստեղ մի համար եմ ուզում կարդամ Ուրեմն երկրորդ խոսքն ասում է Եվ Երիքովը Իսրայելի որդկանց առաջին ամուր կերպով փակված էր Դուրս եկող եւ մտնող չկար Եվ Տերը Հեսլուին ասեց Տես ես քո ձեռքն եմ տվել Երիքովը Գիտեք չի ասում ես քո ձեռքը կտամ Երիքովը Ես հասկանում եմ, որ տարբեր բաներ են սրան։ Աստված քեզ չի ասում, քեզ հաղթություն կտամ։ Ասում է, ես հաղթել եմ աշխարհին եւ այդ իշխանությունը արդեն տվել եմ։ Եվ դա ունենք մենք սիրելի Աստծո ժողովուրդ։ Դա ունենք մենք, մեր մեջ ունենք, ուղղակի եկեք այդ 6 օրերը մենք դրա դեմ դուրս գանք, այդ պարիսպները քանդվի։ Ջարդի որպեսզի այդ զորությունը, որ դու ունես, քեզանից դուրս ելնի, որովհետև դա կա մեր մեջ, Աստծո հոգին բնակվում է մեր մեջ, մեր մեջին ավելի զորավոր է, քան նա, որ աշխարհի մեջ է, եկեք այդ 6 օրը պատերազմենք մեր պարիսպների դեմ, և 7-րդ օրվա աղաղակը պիտի Տերը լսի ու պատասխանի, մենք մի օրվա հավատացյալ չենք, մենք 7 օրվա հավատացյալ ենք, Մենք 7 օրվա հաղթողներ ենք, 7 օրվա աղակողներ ենք, թող տիրոջ անունը փառավորվի, երբեք մեկեք չհանձնվենք սիրելիներ, Տերը տվել է մեր ձեռքը, Տերը տվել է այդ ուժը քեզ, քո մեջինը զորավոր է, քան նա, որ աշխարհի մեջ է, քո մեջին ավելի զորավոր է, մեղքի խայթոցը քեզ չի կարա հաղթի, նավակը տուր Աստծուն, թող Տերը այդ նավակ առաջնորդի իր տված հայտնություններով, Տերը փառավորվի, ամեն, գանկ աղոթքով տիրոջս ելնել։